Տասներկու ամյա համակարգվել ենք ունենք, հնարավորություն կա ինչ-որ մի տարի գոնե կրճատենք, էլի, որևէտև տղաները ավարտում են դպրոցը, թե 16 տարեկան ավարտես, թե 18 տարեկան ավարտես, դու շրջանավարտես, շրջանավարտի հոգեբանությամբ ավարտում են դպրոցը, մի սուլ գնում են բանակ, դա մի քիչ. Եթե հասունության մասին ենք խոսում, ապա կարծում եմ մենք ընդհանրապես պետք է մեր բոլոր քաղաքականությունները ուղղորդենք նրանց, որ մեր երեխաները հնարավորինս ավելի վաղ տարիքից ինքնուրույն լինեն, կարողանան իրենք որոշումներ կայացնել, կարծիք ձևավորել, դրան է ուղված ամբողջ չափորոշիչը, եւ այդ տրամաբանության մեջ ես հակասություն չեմ տեսնում, մենք հիմա երիտասարդական քաղաքականության օրենքի նախագիծն ենք պատրաստում շրջանառել, որ միջազգային նաեւ ստանդարտներով եւ ուսումնասիրությամբ այնտեղ 13 տարեկանն ենք համարելու երիտասարդության շեմը, եւ պիտի դադարենք մեր երեխաներին ինչ որ վերաբերել իբրև կներեք թեր հաս կամ սեփական մոտեցում կամ միտք չունեցող մարդկանց, ինձ թվում է հակառակը մեր խնդիրն է չափորոշչով դպրոցի ավարտին անկախ իր տևողությունից ունենալ մեր երկրի լավ քաղաքացիներ, քաղաքացիներ, որոնք նաև պատրաստ են բարդ հարցերում ընտրություններ կատարել, եւ կարծում եմ, որ այստեղ ժամանակի հետ կապված չի մեր խնդիրը, բովանդակության հետ է կապված, որ այդ բովանդակությունը համարժեք լինի։ Իսկ ինչ վերաբերում է մանկավարժականի շրջանավարտներին, գիտեք, մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մեր 1-5 տարվա ստաժ ունեցող ուսուցիչները ամենացածր կրթական արդյունքն են գրանցում։ Մարդիկ փորձի լուրջ խնդիր են ունենում աշխատանքի սկզբում, եւ սկսնակ ուսուցիչների մասնագիտական զարգացման ուրիշ քաղաքականություն պիտի ունենանք, որը արդեն այս տարվանից ներդնում ենք, նրանց պետք է մենթորական ուղեկցում լինի։ Հետևաբար ձեր առաջարկը ավելի համալիր տեսանկյունից պիտի դիտարկենք, եւ այդտեղ կտեսնենք, որ խնդիրներ կան։